Հարգելի գործընկերներ, ընդհանրապես քաղաքական ազատությունները եւ ժողովրդավարությունները ունենում են կարևոր էֆեկտներ եւ դրանց էֆեկտներից մեկը ստեղծագործականության զարգացումն է, այդ թվում երիտասարդության շրջանում։ Մենք վաղուց արդեն բավական երկար ժամանակ ես իմ մոտ հարց է ծագում, թե ինչու երիտասարդության շրջանում ստեղծագործականության ալիքաձև զարգացում մենք չենք տեսնում, այլ ընդհակառակը, իմ կարծիքով, տեսանելի չէ ստեղծագործականության զարգացումը, եւ մենք տենց քայլ-քայլ ենք եկել այս ճանապարհին։ Սկզբից, օրինակ, ես ուզում եմ այդ ճամփորդության մասին ձեզ պատմել։ Օրինակ, սկզբից, երբ որ մենք գնացինք, գնում էինք դպրոցների բացման, տարբեր միջոցառումների եւ այլն, իհարկե այդ պատմությունը գիտեք, ինչպես է, որ մենք որոշեցինք, որ Հայաստանի Հանրապետության պետական օրհներգը այլևս ձայնագրությամբ չենք օգտագործելու պետական միջոցառումներին, դա ուրիշ պատմություն է, բայց երբ որ այդ թվում դպրոցներում երեխաները սկսում էին կատարել, նախ ինձ համար ակնհայտ էր, որ դա այդքան էլ մեր դպրոցներում տարածված բան չի երգելը եւ երաժշտության հետ առնչվելը եւ շատ ծանոթ երևույթ չէ, էլ չեմ ասում երգչախմբային կատարմամբ։ Հաջորդը, որ ես նկատեցի, որ նույնիսկ այս իրավիճակում հիմնականում, այսինքն, ես չես նկատում առաջին 1, 2, 3, մեկ էլ տերում ես բեմին մենակ աղջիկներ են։ Հարց է ծագում՝ մի րոպե, իս ինչ են մենակ աղջիկներ։ Հետո եկանք հաջորդ տարբեր փուլերում, երբ որ վարչապետի գավաթ սպորտային, թենիս, հեծանիվ, այդտեղ հարց առաջացավ, իսկ ինչու մենք երեկոյան չենք հրավիրում աշակերտների, ովքեր կարող են երգել, նվագել եւ այլն, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Հետո մենք եկանք ավելի այլ եզրակացության, որ հեղինակային երգի փառատոն ա պետք կազմակերպել։ Այդ ամեն ինչը անում ենք, բայց այդ ամեն ինչը կոնկրետ ինձ բերեց այն եզրակացության եւ նաեւ իմ դիտարկումները, օրինակ, Հայաստանում ինչի այսօր Հայաստանում երաժշտությունը գոյություն ունի այսպես ասած կոնվենցիոնալ երաժշտություն միայն, պրոֆեսիոնալ։ Այսինքն մարդ, ով որ երգիչ է, ինքը որոշել է զբաղվել, ինքը երգիչ է, երգով, իսկ ինչի Հայաստանում ինքնագործ խմբեր չեն ձևավորվում, որ իրանց դպրոցում, իրանց միջավայրում, որոնք, որովհետև մեծագույն խմբերը երաժշտության պատմության ձևավորվել են որպես ինքնագործ խմբեր։ Ինչի Հայաստանում այդ պրոցեսը չկա։ Իհարկե, չեմ թաքցնի, այդ հարցը ավելի բան ծագեց իմ մոտ, երբ որ ես ինքս վարչաբենդ, այդ անունը, բանի, համացանցի օգտատերերի բանով, մատուցմամբ այդ մեր երաժշտական խմբին կամ փորձին կամ պրոյեկտին, այս հարցերի շուրջ մտածել, հետո հասկացա, հետո հիշեցի, որ մենք մի քանի անգամ քննարկել ենք նախագիծ երիտասարդության ոլորտում, մեր ռազմավարությունը, այդ նախագծերը ես, օրինակ, ինձ բան չեն թվացել, համոզիչ չեն թվացել, եւ եկանք այն եզրակացության, որ կառավարությունը, եթե չկա դա, այս ժողովրդավարության ու ազատության պայմաններում մեզ պետք է խթանել դա, դարձնել ինչ որ կենտրոնական պրոյեկտ եւ խթանել, որպեսզի ձևավորվեն խմբեր, մոտիվացիա առաջանա, եւ այստեղից է ծագել, նաեւ անունն էլ կապված է նրա հետ, որ ի սկզբանե վարչաբենդի շրջանակում ենք պարզում, բայց հետո հասկացանք, որ ինքը գաղափարը այնպիսին է, որ առանց ավելի մեծ գաղափար է պետք, որովհետեւ հակառակ դեպքում կմնա տնայնագործական մակարդակի վրա, եւ հիմնական նպատակը սա է։ Մեր հիմնական նպատակը սա է, որ մրցանակային ֆոնդը եւ երկօրյա լավ երիտասարդական որակյալ ժամանցը, որպեսզի մենք նաև այդ ենք ասել, կարող են մի քանի պատանիներ, երիտասարդներ, ընդ որում տարիքային շեմ ենք սահմանել, 13-ից 33 տարեկան, խմբերն էլ պետքա նվազագույնը 3 հոգուց բաղկացած լինեն, եւ մարդիկ հիմա կարող են ձևավորել խմբեր եւ այսինքն ստեղծագործականությունը խթանել։ Ընդ որում ես ուզում եմ այս նախագիծը կապել մենք մեր ուրիշ մի նախագծի հետ։ Մենք նախընտրական ծրագրում ունենք առաջիկայում 100 երաժշտական արվեստի սպորտային դպրոցներ, սա լրիվ առանձին խաղահրապարակներից եւ 300 դպրոցներից դուրս, որովհետեւ սա մենք պետք է երաժշտական դպրոցներ ունենանք, ընդ որում բարձրորակ երաժշտական դպրոցի համար բարձրորակ երաժշտական գործիքներ ապահովել եւ ուզում եմ հիշեցնել, որ մենք ունենք ի վերջո նախագիծը ակադեմիական քաղաքում արվեստների ավագ դպրոց ստեղծելու, որտեղ արդեն այստեղ դրսևորվածներին մենք կօգնենք, կաջակցենք, որպեսզի նրանք ավելի բարձր մակարդակի հասնեն։ Իհարկե, այս տարի առաջին տարին է եւ քննարկելով ի սկզբանե որպես փոքր ինչ որ բան, մենք հիմա ստացել ենք բավականին մասշտաբային մի նախագիծ։ Ամբողջ օրը օգոստոսի 22-ի մասին է խոսքը, օգոստոսի 21-ից արդեն կսկսեն ժամանել, այնտեղ նաև շատ խորհրդանշական գներով ստարտափի մեր գործընկերները, շնորհակալ ենք, նաև վրաններ կտրամադրեն խորհրդանշական գներով, այլ ծառայություններ կլինի, այնտեղ մարզական խաղեր կլինեն, կլինեն տաղավարներ եւ այլն, տարբեր սննդի վաճառք եւ այլն, բայց հիմնական նպատակը կլինի ունենալ այդ փառատոնը եւ ունենալ հաղթողներ, ունենալ հաղթողներ եւ ունենալ մրցանակային ֆոնդ, կլինի գլխավոր մրցանակ, առաջին մրցանակ, երկրորդ, երրորդ մրցանակ եւ այսպես շարունակ, եւ հաղթողը կորոշվի պրոֆեսիոնալ ժյուրիի եւ այդ պահին ներկա հանդիսատեսի քվեարկության արդյունքներով։ Եվ ելի եմ ասում, ես այս նախագիծը շատ կարևոր եմ, շատ եմ մտածել, արդյոք արժի կառավարությանը մտցնել կամ կառավարության ներգրավմամբ այս պրոյեկտը իրականացնել, եւ ինչքան մտածել են, նույնքան ավելի համոզվել են, որ սա ունի առանցքային նշանակություն։ Տեսեք, մենք շատ խոսում ենք քրեական ենթամշակույթի դեմ պայքարի մասին։ Հասկանում եք, այն տղան, որ ասենք բան է նվագում, սոլո կամ բաս գիթառ է նվագում, հավանականությունը, որ քրեական ենթամշակ կամ ասենք ֆլեյտա, չգիտեմ, ցանկացած գործիք, չնայած գործիքներ կան, որ կարող ավելի շատ հարվածայինները, չէ, հումոր է իհարկե, կարան լինի նաև բաս գիթար կամ սոլո գիթար նվագող կամ սաքսոֆոն նվագող, որը քրեական ենթամշակույթ է, բայց մենք այս կոմպոնենտները բաց թողած անընդհատ հետևանքների հետևից ենք, անընդհատ հետևանք։ Մենք, պարոն Սարգսյան, համոզված եմ, որ մեր բանակում օրինակ ինքնագործ խմբեր կան, չկան։ Ով որ բանա, այդ մանը մեր ինչա կոչվում, էլի բանի տրամաբանության, նվագախմբի տղաները։ Մեր պատկերացում բանակ, նվագախմբի տղաներ, բաս գիտարը ինչ գործ ունի բանակ, ամոթ է։ Նվագախմբի տղաներ պետք է լինի, ջուտո պետք է լինի անպայման, դե առանց ջուտոյի հնարավոր չի։ Մենք հարց այդ քրեական ինչի է Հայաստան, որ սոցիալական բան մի հատ անցկացնեց, կարող է պարզվի, որ Հայաստանի տղաների ենթադրենք մի հատ X տոկոսը ջուտ է, ջուտո է։ Մենք հարց չենք տարել որտեղից էս։ Մենք ենք ամեն օր ամիսը պարտադիր կիրակի օրվա ամենալավ ժամին այդ ցույց ենք տալիս։ Որ այդ բանակը պետք է տենց ցնցոտիավոր ջուտո բան, հետո ուրիշ տեղից պետք է գան փրկեն, որ այդ բանակը բան ունենա։ Հասկանում եք, մենք մեզ հետ ինչ ենք անում ընդհանրապես, բայց պրոբլեմն այն է, մենք ուրիշ բովանդակություն չունենք։ Հո չենք կարող անընդհատ այն բանը ռամկան հեռարձակենք եթերով, այն որ այն ձեն է հանում։ Ստեղծագործականությունը պետք է խթանել։ Եվ սա երիտասարդության շրջանում եւ մեծերի շրջանում է, դա առանձին ուրիշ խնդիր է։ Եվ պետք է որ ստացվի, պետք է որ երաշխիք չկա, բայց պետք է որ ստացվի, որովհետեւ բավարար չափով, այսինքն ինքը օրգանական է ստացվել, այնեն չէ էլի որ մի օր զարթնել ենք։ Ես դրա համար հեռվից եկա պատմեցի մեր բաները, թե ինչ փուլերով ենք անցել։ Ես մտածում եմ, էս լինի, Տիկին Անդրեասյան, մենք անդրադառնանք նորից հեղինակային երգի փառատոնը երկու անգամ է, չէ, տեղի ունեցել, թե մի անգամ է տեղի ունեցել, Ջերմուկինը, երկու անգամ։ Մի հատ անդրադառնանք, եթե այնտեղ էլ շարժ տեսնենք, եթե այնտեղ շարժ տեսնենք, հաճույքով շարունակենք։ Բայց այնտեղ էլ ես տեսնում եմ, որ պետքա մենք լայն ստեղծագործա, որովհետև տենց հատվածականը մենք անդադ նկատի ենք ունենում, որ ինչ որ մի բան կայացած պիտի լինի, մենք հարթակ տանք։ Մենք պետքա վերադառնանք զրոյական կետից խթանման քաղաքականությանը։ Եվ այս հարթակը նաև մյուսներին հնարավորություն կտա համագործակցությամբ ուրիշ ընկերների հետ գալ և ներկայանալ։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես լիովին համաձայն եմ, որ սա գործընթաց է և այնպես չի, որ մենք միանգամից և առաջին տարում կունենանք այդ ստեղծագործականության այն միջավայրը, որը պատկերացնում ենք, որ պիտի լինի մեր երիտասարդների շրջանում, բայց ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ, որ 100 բենդի մասնակցություն ունենք, ինչը էլի հաշվի առնելով, թե մենք գործընթացը երբ ենք սկսել, ինչ ժամանակային շրջանակ ենք ունեցել աշխատելու համար, բավականին լավ ցուցանիշ է և ես նշեցի, որ մենք ունենք նաև մասնակիցներ Կանադայից և Ավստրիայից և պետք է ասել, պարոն վարչապետ, որ տեղի է ունենում հենց ձեր նշած ինքնագործ խմբերի ձևավորումը, որովհետև ի դեմս այս մասնակցության մենք օրինակ գիտենք, որ Կանադայից գալու են, տեղում նաև ներգրավեն խմբում նոր անդամներ և այստեղ մասնակցություն ունենան, ինչը նշանակում է, որ արդեն իսկ այս պրոցեսը խթանում է ստեղծագործականությունը և այդ իմաստով կարծում եմ, որ արդյունավետության հավանականությունը շատ մեծ է, բայց նաև ուզում եմ հիշեցնել, որ մարզերում երիտասարդական կենտրոնների ձևավորման մեր քաղաքականության մեջ մենք քննարկել և համաձայնեցրել ենք, որ ստեղծագործականության խթանումը պիտի ունենա առանձին բաղադրիչ և այդ թվում երաժշտությամբ զբաղվելու ու բացի ուղղակի ժամանց անցկացնելուց նաև իրենց տարբեր նախասիրությունների շրջանակներում այդ թվում երաժշտական տաղանդները դրսևորելու միջավայրեր պիտի լինեն, որը նաև մեր առաջիկա պլաններում է։ Այո, և այս գաղափարի 100 խմբերից համոզված եմ, մի մասը նոր են ձևավորվել հայտարարությունից հետո։ Եվ որ կարող է այդպիսի բան լինել, նախկինում իմ մտքով չէր անցնի, բայց օրինակ չեմ հիշում երբ էր, այս տարի փետրվարին էր, երբ որ մարզահամերգային համալիրում մեր համաժողովի օրն էր, կարծեմ, ՔՊ-ի համաժողովի օրը, վարչաբենդի միջոցառում նշանակեցինք, և տենց մի հատ միտք ձևավորվեց, որ ձևավորված երիտասարդական խմբեր եթե կան, ընդամենը օրերի ընթացքում Վանաձորում խումբ ձևավորվեց, ընդ որում տարբեր տեղերից, բոլորը չէ, որ Վանաձորում էին, բայց վանաձորցի էին, եկան հավաքվեցին ուղղակի գալու այդ օրը ժամանակ անցկացնելու և տեղ գաղափար առաջացավ, որ կարա ձևավորվի պարտադիր չէ, այսինքն խթան պետք է լինի, մերան պետք է լինի, որպեսզի այդ տեղի ունենա, և բոլոր դեպքերում երիտասարդների համար հարթակ է և նաև կարծում եմ այն համագործակցությունը, որ մենք իրականացնում ենք նաև Սևանի ափին, այդ տարածքը տրամադրելով և ինստիտուցիոնալ լուծում մենք գտանք ժամանակին նախորդ տարի, 2 տարի առաջ կամ 3 տարի առաջ, ստարտափի հետ կապված, նաև այդ հարթակը, որ շատ լավ տեղ են ստացել, այսինքն համատեղ ծրագիր է, նաև ավելի լավ կծառայի։ Շատ լավ, հարցը դրվում է քվեարկության, եթե այլ դիտարկումներ չկան, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումը ընդունված է։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր՝ նորությունները բաց չթողնելու համար։